Ողջույն, եթերում օբյեկտիվ խոսք հաղորդաշարն է, այսօրվա իմ հյուրն է բանաստեղծման կավարժ Գոր Հարությունյանը։ Ողջույն, Գոր։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ իմ հյուրն ես։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Սիրով, չնայած որ մենք ամեն անգամ, երբ հանդիպում ենք առավոտյան շրջանակներում եւ խոսում ենք ինչ-որ գործունեության մասին, շատ հաճախ էլի առիթ է լինում լսելու քեզնից, որպես հայի, որպես քաղաքացու որոշակի դիտարկումներ, որոնք գալիս են սթափեցնելու հանրությանը։ Բայց քանի որ մեր հաղորդման ձևաչափը այլ է եւ մենք մշակութային իրադարձություններից ենք խոսում, այս հաղորդումը կարծում եմ տալիս է բոլոր հնարավորությունները խոսելու, ինչու՞ չէ, հիշեցնելու հանրությանը կամ անդրադառնալու մեր բաց թողումներին ու գուցե գիտակցական որոշ թերություններին, որովհետեւ երբ ցավոտ իրողություններ են տեղի ունենում եւ բավական ակտիվ իրար վրա, հանրությունը շատ հաճախ չգիտի երևի թե իրեն ինչպես է ճիշտ պահել, ինչպես ինքը պիտի ճիշտ արձագանքի, պիտի արձագանքի թե ոչ, այն որտեղ ինքը ունի պատասխանատվություն, որտեղ ոչ։ Հիմա քանի որ եւ սոցիալական, եւ նաեւ արդեն երկիր կորցնելու սահմանին հասած շատ ակտիվ իրողությունների մեջ ենք, հանրությունը շատ հաճախ երկու մասի է բաժանվում. Նրանք, ովքեր շատ ակտիվ պայքարում են եւ կարծում են, որ իրենք բոլոր առումներով ունեն իրենց պատասխանատվությունը, եւ նրանք, ովքեր կարծում են, որ իրենցով ոչինչ չի փոխվելու եւ չարժե պարզապես այդ բացական իրականության մեջ թաթախվել։ Ես կուզեմ քեզնից լսել եւ որպես մանկավարժի, որ առիթ ունի նաեւ անընդհատ երիտասարդների հետ, հա, ակտիվ շոփվելու, լսելու գուցե իրենց դիրքորոշումը, եւ մարդով այն ամենայնիվ խոսել է իր բանաստեղծություններով հանրության հետ։ Ինչպիսին պիտի լինի այսօրվա քաղաքացու դիրքորոշումը կամ պահելաձևը, որպես պատշաճ քաղաքացի, պատասխանատու քաղաքացի։ Շնորհակալ եմ։ Մեր սերնդի համար այնքան խորթ խոսույթ է երկիր կորցնելու մասին զրույցը, ակնարկը, չգիտեմ, մանավանդ դրա իրականությունը, որովհետև մենք հասակ առանք երկիր շահելու, այսպես իրականության մեջ, շահած երկրի իրականության մեջ, մեր հայրենիքի մի մասը ազատագրելու, այսպես փառավոր պատմական դրվագներում հասակ առանք, եւ ցավի սիրտ մեր այսպես ծաղկուն գործունեության շրջանում կանգնեցինք այն կորցնելու, թույլ տրվի ասել, կրախի առաջ, եւ սա ըստ էության ապոկալիպտիկ մի բան է մեր սերնդի համար, ընդհանրապես մեր ազգի համար, մեր ժողովրդի համար, բայց ինչի եմ շեշտում, ի մասնավորի մեր սերունդը, որովհետեւ մենք ձևավորման փուլում էինք եւ հաղթանակած ազգի այսպես գալիք սերունդ ենք ձևավորվում, դրա համար երևի թե մենք նմանվեցինք թերևս այս հոլովույթի մեջ պատմական կորուսյալ մի սերնդի, որը որ հիմա գաղափարապես չգիտի, ըստ էության չգիտի ինքը, այսպես պատկերավոր կամ պայմանական ասած, բարիկադի որ կողմում է, երկվությունը, դուալիզմը պատել է ընդհանրապես մեր սերնդին։ Ես նաև որպես այսպես մշակութային գործիչ, գրական գործիչ, շատ լայն շփումներից ելնելով ու դատելով եմ ասում սա։ Հիմա մենք իսկապես չգիտենք, հաղթացնենք թե պարտվածը, եւ ամենակարևորը եւ ամենաանտանելին գալիք անորոշությունն է։ Ես կարծում եմ, թե մասնավորի, թե ազգերի, ժողովուրդների կյանքում ավելի վատթարել են լինում մեր պատմությունը զորօրինակ, ավելի վատթարել է լինում, բայց որոշակի վատը շատ ավելի լավ է, քան անորոշությունն ինքնին ամբողջապես։ Հիմա մենք ապատիկ շրջանում ենք, արդեն այսպես բուն ապատիայի մեջ ենք 4 տարի շարունակ, եւ մեզ գալիք անորոշությունն է թևաթափանում եւ չի թողնում, որ կարողանանք մենք այսպես մոբիլիզացվել, կարողանանք համախմբվել եւ գաղափարակից մարդկանցով, որոնք որ նաեւ ունեն ներուժ եւ ամենակարևորը ունեն գիտակցություն որևէ բան անելու, համախմբվել եւ դժվարին վիճակից մեր թե ազգը, թե պետությունը, թե իրականությունը
գոնե մասամբ դուրս հանել։ Իբրև առաջին հերթին մշակութային գրական գործիչներ մեր ներկայությունն ապահովել մեր գալիքովա համար, որովհետև հարակից ուղակև անուղակի խանգարող հանգամանքներն այնքան շատ են, սկսած գեոքաղաքական կամ աշխարհաքաղաքական տուրևառություններից, աշխարհակարգի փոփոխություններից վերջացրած լոկալ տարածաշրջանային առումով մեր տեղն ու դերը, դիրքը, ուզում եմ անպայման շեշտել արժանապատիվ տեղը, ոչ թե այսպես էգզիստենցիալ գոյաբանական խնդիր լուծող մի կերպ, խնդիր լուծող դերը հաստատելու համար գոնե տարածաշրջանային մակարդակում։ Հանրության մեծ մասն ասում է այնպիսի համաշխարհային փոփոխություններ են տեղի ունենում, գեոպոլիտիկա, այդ բառն էլ սովորել ենք, ինչ որ անդադ կիրառում ենք, ու մենք այս պահին մեր երկրի հարցը չենք լուծում, որովհետև այդ փոփոխությունները այնքան մասշտաբային են եւ այնքան համաշխարային, որ ասել հիմա, որ այսօր մեր երկրի հարցն է լուծվում, դա այդպես չէ, դրա համար պետք է հանգիստ նստել, սպասել, միջև անցնի վտանգը։ Այս վերաբերմունքը, ես չգիտեմ, գուցե քաղաքական ավելի այն լուրջ է, հարթակներում հասկանանք, որ իսկապես աշխարհակաղաքական մեծ փոփոխություններ են տեղի ունենում, բայց այդ դիրքորոշումը նորմալ է, որպես փոքր երկրի, բայց լուրջ պատմություն եւ մշակույթ ունեցող երկրի քաղաքացի։ Բոլոր դեպքերում ոչ մի բան չանելը ինձ համար խորտ բան է։ Բոլոր դեպքերում շարժվում ես, ուրեմն կաս այս դրամաբանությամբ, եթե ոչինչ չես անում, ուրեմն մեծ հաշվով քեզ համար մեկի աշխարհակաղաքական ինչ վերաձևումներ եւ վերակազմավորումներ են տեղի ունենում, միևնույնն է, դու ոչ այն դեպքում ես քեզ գործոն համարում, ոչ այս դեպքում ես քեզ գործոն համարում։ Երկրորդը, ցավի սիրտ մենք ենք մեղավոր պատմականորեն, որ մենք չենք կարողանում աշխարհակաղաքական բոլոր ժամանակների, հա, առնվազն վերջին 20 տարը աշխարհակաղաքական վերադասավորումների մեջ լինել գործոն։ Այսինքն մենք չենք կարողանում հայկական գործոնը արտահանել մեր բնական սահմաններից։ Բայց պոտենցիալը ունենք։ Պոտենցիալ միշտ ունենք, ներուժը ծով, մենք նստած ենք մեր գանձերի վրա եւ գանձեր ենք որոնում ըստ էության մշակութային իմաստով կամ քաղաքակրթական իմաստով։ Ամբողջ հարցն այն է, որ մենք հետևողական կերպով 2000 տարի առնվազն 20 տարի մենք չենք կարողանում հայկական գործոնը ձևակերպել նախ ներսում մեր մեջ, հետո նոր բանաձևել, ինչպես դուրս հանել, ինչպես հրամցնել մեզ, որպեսզի մենք կարողանանք աշխարհակաղաքական իրադրությունների մեջ դառնալ գործոն։ Իսկ այն, որ առնվազն, եթե չասենք 100 ամյակը 1, գոնե 1000 ամյակը 1 աշխարհակաղաքական վերաձևումներ են լինում մոլորակում, սա մեզ համար խորտ չէ, խորտ չէ այնքանով, որքանով մենք այն փոքրաթիվ կամ սակավ ազգերից ենք, որ մոլորակի պատմության հետ գրեթե գալիս ենք, եւ այս գալիքը կամ ապագան մեզ համար նորություն չէ, մենք չենք կարող ազգային կամ ժողովրդի մակարդակով, հանրության մակարդակով ասել, մենք չենք կարող ենթադրել, որ կարող է ասենք 21-րդ դարագլխին, 21-րդ դարի, չգիտեմ, մինչև քառորդը օրինակ տեղի ունենա, չենք կարող ենթադրել, որ տեղի կունենա աշխարհակաղաքական վերաձևումներ, որովհետև եթե հինես, պիտի նաև լինես իմաստուն այս դրամաբանությամբ, բայց որովհետև մենք չենք վերջին շրջանում չենք կարողանում ձևակերպել մեր ով լինելը ազգային մակարդակում, հետևաբար չենք կարողանում դառնալ քաղաքակրթական աշխարհի, քաղաքակիրթ աշխարհի այն բաղադրիչը, որի գործոնի հետ հաշվի կնստեն։ Սա էլ դնենք մի կողմ, հետևանքային պլանում գործ ունենք մեր իրականության հետ, բայց գոնե կարողանանք տարածաշրջանի մակարդակում լինել գործուն։ Սա մի բան է, որ ինձ որպես հայ մարդու, ինձ որպես հայ բանաստեղծի շատ է մորմոքում, շատ է մտահոգում։ Գոնե թե մենք կարողանանք մեր լոկալ տարածքում աշխարհագրորեն խնդիր լուծող լինել, կամ մեր շահերը այնպես հաշվարկել,
vor meci hașfov, ce spasar care ail, te cus harevan pe tutsum neri șaheri, ne ce masum, spes deranic andin pe tutsum neri meci șaheri. Մենք ասում ենք փոքր երկիր ենք, փոքր պետություն ենք, ինչի հետ ես մեծ հաշվով համաձայն չեմ, որովհետև 21-րդ դարում էլի այս աշխարհը բռիդ մեջ է եւ դու փոքրությունը չես կարող բերել որպես պատճառ կամ նախապատճառ գործուն չլինելով, չլինելու համար, որովհետև հայտնի են շատ ազգեր ու պետություններ, որոնք փոքր են ավելի բայց միևնույն ժամանակ կարողանում են իրենց օբյեկտիվ շահը լինելու այս արևիտակ ներկայացնել ամբողջ աշխարհին եւ ամբողջ աշխարհը այսպես կոմպրոմատիվ փոխզիջումային տարբերակով հաշվի նստում այդ շահի հետ։ Ես շատ հաճախ այդ նախադասությանը իհարկե գիտական պատասխան չեմ տալիս, բայց ասում եմ այդ փոքր լինելով հանդերձ մենք ունենք համաշխարհային անուններ, որոնց անգամ ընդունում է հենց այդ աշխարհը, աշխարհի մակարդակով, եւ եթե մենք խոսենք մշակույթի մասին, գիտության մասին, այդ փոքրությունը միայն չափերով չէ, ի վերջո ինչ անուններ ենք մենք կարողացել աշխարհին տալ։ Հիմա նայեցի քո կրծքազարդին, որտեղ Թումանյանն է, հա։ Ու հիմա ուզում եմ անդրադառնալ, որովհետեւ էլի վերջին շրջանում այդ քննարկումներ նեղան, ու քանի որ դու խոսում էիր, որ մեր մշակույթը ունի բոլոր պոտենցիալը, բայց մի տեսակ ինքը չի կարողանում ինչ-որին հիմնակարային լուծող երևույթը դառնալ։ Մենք այս վերջին շրջանում տեսանք նաև պետական մակարդակով, ինչպես էին արժե զրկվում որոշակի անուններ, գուցե հատուկ, գուցե իսկապես չճանաչելով, որովհետև ամեն դեպքում այնպես էր ներկայացվում, որ չեն էլ ճանաչում, իսկապես մարդը չի ճանաչում եւ ուզում է հասկանալ այս մարդիկ ինչու ունեն վաստակավոր կամ ժողովրդական եւ այլն, այսինքն անգամ այդ կոչումը փորձվում էր արժե զրկվել կամ արվում է։ Հարցը նրանում չի, որ արժե թե չարժե, ի վերջո մարդիկ, ովքեր ունեն կենսագրություն, թողած աշխատանք, այդ մարդիկ այդ կոչումով եւ գնահատվում են եւ մի քիչ առանձնանում են, դրա համար էլ մտավորականություն անունն է նաեւ ձևավորվում եւ գուցե հենց այն հանրությունը, որին պիտի ժողովուրդը լսի, հարգի, ինչպես մենք սովոր ենք հարգել մեծին, մեզնից մեծին կամ մեր ավագ սերնդին։ Հիմա այն անունները, որոնք մեզ համար պատմություն են, մշակութային ժառանգություն են, այցեքարտ են, մենք կարող ենք հպարտությամբ այդ անունները տալ ու խոսել հայ անվան մասին, այդ անունները ամեն օր չեմ ճանաչում, չգիտեմ, տեղյակ չեմ, ձևակերպումների տակ են արժե զրկվում, որովհետև մենք գիտակից հասարակության մասին չխոսենք, հա, նաև խոսենք այն պատանիների մասին, այն սերնդի մասին, որը տեսնելով գուցե այսպես գալիս է, ուզում է հասկանալ այդ ովքեր են այդ անունները, որի շուրջ պատտվում է այդ հայ անունը, մեր մեծերը, մենք համաշխարհային այդ դեմքեր։ Մենք հիմա իրականում այդ անընդհատ քանդում ենք։ Լավ, եթե մենք քանդում ենք, մենք անընդհատ խոսում ենք, դե ինչքան է հիշելու այդ անունները, անընդհատ ասվում են, հա, ի վերջո երիտասարդ գրողներ, չգիտեմ, այդ մեծերը պիտի գան դառնան այդ անունները։ Բայց եթե մենք այդ հինը արժե զրկում ենք, քանդում ենք, փորձում ենք ոչնչացնել, այդ նորը ինչ հիմա վրա է ձևավորվելու, մենք ինչ հիմքերով ենք հիմա փորձում ասել, դե վերջացրեք այդ կոչումները, ծիծաղելի է, հին է, վաստակավորս որն է, ժողովրդականը որն է, դե լավ հասկացանք ժամանակին ինչ-որ բան են արել, դարը փոխվել է, աշխարը փոխվել է, այս ամենի այս խմորումների մեջ հիմա այդ համաշխարհային անունները, այն անունները, որոնք մեզ համար հեղինակություն են, իրենք իսկապես արդեն ժամանակակից չեն, մենք ենք ժամանակից հետ ընկել, թե մենք իսկապես խալուղով ենք տանում այդ մշակույթը կամ այդ անունները։ Ես կարծում եմ, որ այս խոսույթները դաշտ են նետվում կեղծ օրակարգեր ձևավորելու համար, բարի բուն իմաստով կեղծ օրակարգեր։ Մենք քանիցս խոսել ենք, որ հասարակությունների գրավիտացիոն, այսպես հենման կետը միտքն է, հավաքական միտքը, երբ որ հավաքական միտքը զբաղեցնում ես կեղծ երկրորդական, չորրորդական օրակարգերով, նրան ուր ուզես կտանես, բացասական իմաստով, ուր ուզես, այսինքն կուղորդես այնտեղ, որտեղ քեզ հարմար է, կամ որտեղ քեզ հուշում են, եւ այս իմաստով ես առանձնապես չեմ վերաբերվում այս տեսակ օրակարգերին, ինչու, որովհետեւ դառնանք Թումանյանին, Թումանյանը, որ թերևս ամենամեծ կոչումն ունի մեզանում, գոնե թե հայ գրապատմության մեջ, մշակույթի պատմության մեջ, չունի գետ մի կոչում։
Եվ ինձ ձեզ ու շատ շատերիս սա չի խանգարում լինել Թումանյանը պաշտ, Թումանյանը մեծար եւ լինել հետին հետևորդը Թումանյանի։ Բայց նույն ժամանակների այլ հեղինակների, օտար հեղինակների, իրենք որպես դասական անուններ անընդհատ մեջ բերում են, անընդհատ փորձում են մեծարել։ Այո, սա էլ է կեղծորակարգ, այսինքն այդ իմ ասած կեղծորակարգի բաղադրիչ մասն է, որքան որ օտարես քեզ քեզնից, այնքան դու կառավարելի ես, հենց այդ նույն օտարի կողմից կամ այդ օտարի մշակութային կամ ոչ մշակութային քաղաքական շահերը սպասարկելու տեսակետից։ Ինչպես պիտի մենք դառնանք կառավարելի։ Մի կերպ, երբ որ մեզ դարձնեն մանկուրտ, երբ որ մեզ դարձնեն հիշողությունից զուրկ, երբ որ մեզ կտրեն մեր արմատից, երբ որ մեզ, այսպես, հանեն մեր մշակութային մաշկի տակից, որպես այդպիսին։ Եվ ես ուզում եմ ավաղ շեշտել կամ արձանագրել մի փաստ, որ անկումները միանգամից չեն լինում բոլորովին։ Տևական եւ ցավոք սրտի հետևողական աշխատանք է տարվում անկումների համար մեր տեսակ ազգերի ու պետությունների, որոնք այսպես կուռ մշակույթ ունեն, մոնոէթնիկ են, բավականին մեծ ներուժ եւ բովանդակություն կարող են հաղորդել իրենց լինելուն այս մոլորակում, անդադար, այսպես տանում են անկման եզրով, տասնամյակը մեկ, հիսնամյակը մեկ, դարը մեկ, հազարամյակը մեկ, ու ինչքան մենք այսպես մեծացնում ենք ժամանակային քրոնոտոպի տիրույթը, այսինքն տեղի ու ժամանակի հարցը, խնդիրը, ինչքան մեծացնում ենք, այնքան մեր անկումները լինում են ցավոտ։ Ես բոլորովին չունեմ այն միամիտ նաև համոզմունքը, որ մենք վերջին 4, 6 կամ, չգիտեմ, նույնիսկ 30 տարում այս անկմանը հասանք։ Ավելի երկար։ Ավելի երկար եւ անասելի երկար։ Անասելի երկար, մենք մշակութապես անդադար տրոհվում ենք, սկսած լեզվից, սկսած առաջին մեր բաժանումից, որպես հավաքական մի միավոր 387 թվականից, երբ որ մենք բաժանվեցինք Պարսկաստանի եւ Բյուզանդիայի միջև, եւ այստեղից նաեւ մեր ամենասև տարեթիվն է մեր պատմության, որտեղից սկսվում է մեր անկման սկիզբը, այսինքն թվագրվում է մեր անկման սկիզբը։ Մնացածը թող որ ներվինձ ասել, թե կուզ մշակութային, բայց լոկալ հաղթանակներ են եղել այդ թվից հետո, որովհետև դրանից հետո, եթե մենք ուշադիր հետևենք մեր այսպես պատմության ժամանակագրության դեպքերի ու դրվագների դեմքերի նույնիսկ զարգացմանը, մենք կտեսնենք, որ այդտեղից է սկսվել մեր անկումը, մեր գլորումը, այսպես ասած, եւ ոչ մի այլ լուրջ կշիռ մենք չենք կարող հաղորդել մեր ով լինելուն, երբ չենք կարողացել ինչ որ պատմական մի տարածության մեջ, պատմական մի տիրույթում, մի հատույթում ընդհատել, կասեցնել ես անկումը։ Մենք մինչև հիմա ազատ անկման մեջ ենք, եւ հիմա էլ ինչ են ասում մեզ, ասում են շատ մի խորթ, շատ մի, այսպես, քո օրգանական նյութին չմերվող խոսակցություն, ասում են մի բուռ ազգու ժողովուրդ ենք, էս էլ չենք ունենա, հա, պատմական անկման վերջին արարն ենք մենք հիմա ապրում, ցավոք սրտի։ Դրա համար ես մեր խոսքի միջնամասում ասացի, որ մենք հիմա այսպես այս կողմ այն կողմի լինել թե չլինելու, լավ, այսպես ասած, սահմանագծին ենք, եւ ես չեմ ուզում շատ հորի
մտքեր արտահայտել, բայց բոլոր դեպքերում եթե այս արարն ավարտվի ի վնաս մեր լինելու առնվազն շատ երկար կպահանջվի նորից գոնե լոկալ մակարդակում գործող լինելու։ Եթե կուզեք, ասեմ ավելի պարզ, պետականությունը վերականգնելու։ Որովհետև պետականությունը կազմակերպման բարձրագույն ձևն է եւ ես չի որ սա պիտի ասեմ եւ հորինեմ, ավելի լավ կազմակերպական ձև մարդկությունը դեռևս չի հորինել։ Եվ այն բացարձակ արժեք է ու նրա կորուստը մեզ համար սերունդների կյանք արժենա, գուցե ընդհանրապես արժենա մեր ազգի այլևս չգոյության կամ լինելիության բացակայության գինը։ Գիտես, հիմա էլի հիշեցի մեր գրականությունից մի արտահայտություն Փյունիկի պես վերհառնելու, որ մենք անընդհատ դպրոցական տարիներից մինչև այսօր լսում ենք, եւ դա բերում է նրան, որ մենք սիրում ենք հասնել ծայրահեղության, հետո այնտեղից հասկանալ, սա ազգին տրվող քնաբեր է, սա ազգին տրվող քնաբեր է, որի հետ ես երբեք հաշտ ու համերաշխ չեմ կարող լինել։ Բայց ինչի՞ ցավոք, մի րոպե, հանրությունը ինչ որ սովորություն ունի մեր ժողովուրդը։ Ես դա եւ լսել եմ որպես երեխա, հետո տեսել եմ որպես արդեն գիտակից քաղաքացի, որ մենք ծայրահեղ իրավիճակներում ինչ որ միասնականության նշույլներ ենք ունենում, հավաքվում ենք, հետո հասկանում ենք, որ չէ, մեր փրկությունը մեր միասնականության մեջ է, մենք սկսում ենք հավատալ այդ գաղափարին, մենք իսկապես սկսում ենք իրար սիրել, օգնել, բայց շուտ շատ կարճ է տևում։ Ու այս վերջին շրջանում ես հասկացել եմ, որ դա ավելի շատ դեղի դոզեն է դառնում։ Այո, ինչ որ այսինքն գաղափարական հենք չունի ամուր։ Վերջացավ։ Լինում է, անցնում է։ Ինչն է մեզ պակաս, ինչի՞ այդ Փյունիկի պես վերհառնելու այդ բարի բուն իմաստով, այդ կարճած պիտի մենք այդ տրամաբանության մեջ ապրենք։ Բոլորովին, եւ հենց այս տրամաբանությունն է մեզ բերում անդադար կրկնեմ ամեն դարագլխին կանգնեցնում մեր լինել չլինելու հարցից հարատև հարցի առաջ։ Մի քիչ ավելի այսպես նիհիլիստական ու պատկերավոր ասած, ես պարտադիր կրկնում եմ հնարավոր բոլոր տեղերում, որ մեր մեռելը չեն թողում մենք թաղենք, որ կարողանանք հանգստանալ եւ առաջ անցնել։ Եվ այս տևական ժամանակ, այսինքն մեզ անդադար հիշեցնում են, որ մենք կոտորվող ազգ ենք, անդադար հիշեցնում են, որ մենք այնու ամենայնիվ, այս շատ վտանգավոր խոսակցությունն է, շատ վտանգավոր թեզը, այնու ամենայնիվ մոխիրների միջից հառնող ենք, այսինքն այս մեռելը չի թաղվում։ Անընդհատ մենք այս սուքի հետ ապրում ենք, սուքը պտտում ենք եւ չենք հուհարկավորում, բաց չենք թողնում մեզնից այս սուքը, որ կարողանանք կյանքին նայել, ապրողի դիրքերից կամ ապրողի տենչով։ Մենք անդադար գալիք պատերազմներում, իսկ այդ պատերազմը պարտադիր չի բիրտ ուժի դեմ լինի պատերազմ, հա, պրոքսի պատերազմ կա, կամ մշակութաբանական պատերազմ կա, չգիտեմ, քաղաքակրթական, ամեն բազմակոմպոնենտ է լինելու համար մղվող պատերազմը, բազմակոմպոնենտ է, ու մենք պարտադիր սպասում ենք գալիք, կերպը կապ չունի որևէ պատերազմում գալիք զոհաբերմանը, մի ավելի վատ բարել կա այս իմաստով, նահատակմանը։ Մենք մատաղացու սերունդներ ենք դաստիարակում եւ այդպես էլ ասում ենք, մատաղ սերունդը, իսկ խոսքը ֆանտաստիկ ուժ ունի, խոսքը էներգետիկա ունի, եւ դու սերունդի մակարդակով դնում ես այդ կոդը եւ ասում ես դու մատաղ սերունդ ես, ուղակի կամ անուղակի, այս սերունդը պատրաստվում է զոհաբերության ժամանակին, որ մենք անընդհատ այդ մատաղը տալիս ենք։ Հետևաբար պետք է լրիվ 180 աստիճան հակառակ սերմերը դնել գալիք սերնդի մեջ։ Ուրեմն հիմնել փոխենք իսկապես, որ այդքան քննարկվում է։ Սա մի առանձին, այսինքն պետության սիմվոլների մասին խոսակցությունը մի առանձին նյութ է, եւ այդտեղ էլ եմ ասում, ես գիտություն կա հերալտիկայի մասին եւ այլն։ Ես ուղղակի երաժիշտներից շատ մասնագիտական ձևակերպումներով հիմնավորումներ եմ լսել, որ ես էլ շատ ինչքան էլ չհասկանաս կամ քեզ համար դա ինչ-որ միստիկ տպավորություն թողնի, գիտական առումով այնպեսի հստակ բացատրություն եմ լսել, որ դու հասկանաս, որ այո, դա բացառապես հիմնավորված է, ինչու պիտի։ Իհարկե, եւ երաժշտությունը, եւ տեքստը, այո, ասում են, թե սիմվոլներն են կառավարում աշխարհը, եւ սրա մեջ կա ռացիոնալ
խոշորհատիկ, մեծատիկ, հիշեցին սիմվոլիզմի, որը ինձ համար բացահայտում էր իսկապես հեքիաթային աշխարհի, որը պարզվեց, որ այդքան էլ միստիկ չէ, շատ ռեալ է, գործում է ու պետք չէ դրան այդ տեսանկյունից նայել։ Վերջին աշխարհ մենք ապրում ենք, մարդն առասարակ ապրում է, գոնե այն պահից սկսած, երբ կես կատակ, կես լուրջ սկսեց միսը խորովել և սպիտակուցներն ավելացներ իր գլխում, դառնալ կամած, կամած են քաղաքը կիրթ մարդը, որին մենք այսպես միշտ հորջորջում ենք կամ հղում ենք տալիս, այս այդ պահից գոնե թե սկսած մենք ապրում ենք զուգահեռ աշխարհներում, պայմանական սիմվոլիկայի և պայմանական ռեալիստիկայի կամ ռեալիզմի աշխարհում, և սրա լավագույն հաջողված տարբերակը թե անձերի, թե ժողովուրդների, ազգերի կյանքում համատեղումն է, սրանց միքսը, սրանց այսպես համերաշխ ներդաշնակությունը, որպեսզի դու կարողանաս ոչ ապրել հովերով, եթերային, այսպես ուտոպիստական երազանքների մեջ, ոչ էլ շատ կարճած մնաս, աներազանք ու անթռիչք միտքդ կարճած պահես գետնին, այսպես տուրք տալով ռեալիզմին, որից նատուրալիզմը անցումը կես քայլ է թերևս։ Մեծ իմաստով թե մեր, թե աշխարհում բոլոր հանրույթների խնդիրը, պատմական խնդիրը մշակութային է, նորից վերիշենք մեր ընկերոջ միտքը, եթե մշակույթը հասնում է քաղաքակրթության մակարդակի և առավել ևս արտահանվում է, ուրեմն դու աշխարհում մոլորակում դառնում ես գործոն։ Հիշեք, ասենք դիցուկ, այս պահին հիշեցի, ինչ է անում հիմա շատ տարփովող մեր բարեկամ Ֆրանսիան, հա՞, տևական ժամանակ ամբողջ աշխարհին քարոզում է ֆրանկաֆոնիան, հա, ֆրանկաֆոն երկիրը, մենք էլ ֆրանկաֆոն երկիր ենք, այսպես էս մեծ ընտանիքի մի մասն ենք, հա, ֆրանկաֆոն։ Ինչ է անում ըստ էության այս պետությունը, իր մշակույթը հասել է քաղաքակրթական մակարդակի և արտահանում է ոչինչ ավելին, ոչինչ ավելին, հասկանում եք, ինչ որ մի պահի երևի մենք տեղտեղ ամաչում ենք, որ ֆրանսերեն չգիտենք, չենք հասկանում ֆրանսիական մշակույթը, բայց դուք գնացեք Ֆրանսիա ու որևէ ֆրանսիացու փորձեք այսպես խեթ նայել կամ մի այսպես քննադատական հայացք նետել, թե ինչու դու չգիտես վաղնջական հայ ազգի լեզուն և մշակույթը, հասկանում եք, ինքը իր համար անհասկանալի կլինի ձեր շահը առաջ տարած, առաջ նետած շահը անհասկանալի կլինի, որովհետև դու չես կարողացել ձևակերպել քո շահը ամբողջ աշխարհի համար, քաղաքակրթական շահը, և հետո մենք հայտնի ենք ոչ այսպես նախահարցակ մշակույթ ունեցող, ոչ այսպես խժռող մշակույթ ունեցող ազգ ու ժողովուրդ, այսինքն բավականին հումանիստական է մեր մշակույթը, չկլանող, չհոշոտող, չուծացնող մշակույթը, և այս տեսակ մշակույթ ունենալը ունի նաև մի այլ վտանգ, դու այնքան ես փափկանում աշխարհի առաջ, որ քեզ շատ հեշտությամբ են կուլ տալիս, որպես մշակութային ինքնություն նկատի ունեմ, հետևաբար խեղճ մի եղիր, այսինքն մենք աշխարհի գոյաբանության մեջ, էգզիստենցիալ ապրումի մեջ չենք կարողանում բալանսավորել մեզ, որովհետև խաթարվել է մեր ինքնությունը, մեր ծագումը ոչ միայն հեռացել է մեզնից, կամ մենք ենք հեռացել մեր ծագումից, կամ գուցե երրորդ տարբերակը մեզ են հեռացրել մեր ծագումից, այլև մշակութաբանորեն մենք մեզ անճանաչ ենք, մենք մեր ներուժը չենք ճանաչում։ Անհատի մակարդակով պատկերացրեք մի այսպես տոտեմական ուժի տեր մարդ, որը անդադար պարտվում է իրենից թույլ մարդկանց հետ կռվում, ինչու, որովհետև ինքն իր ուժը չի ճանաչում, քանի չի ճանաչում ինքն իր ուժը, գործադրման մեխանիզմներն էլ չի ճանաչում, չի կարողանում սա առարկայորեն ներկայացնել, հետևաբար չի էլ կարողանում ոչ վախ, ոչ հարգանք ներշնչել, իսկ եթե մի քիչ ձևափոխենք հայտնի միտքը, ասացվածքը, եթե դու ամեն դեպքում այդ կռվի մեջ
ընտրում ես թուլությունը, ստանալու ես եւ անարգանքը եւ ստանալու ես կռիվը։ Այսինքն ստանալու ես, եթե ազգային մակարդակում, ազգային ապաթիան, անարգանքը եւ ստանալու ես պատերազմը։ Հետևաբար առաջին հերթին դու պիտի ճանաչես ինքդ քո ներուժը, թե անհատի, թե հատկապես ազգի, ժողովրդի, հանրույթի մակարդակում։ Մենք անդադար հիմա խոսում ենք ազգ, քաղաքացի, պետություն, հայրենիք, այսպիսի խոսույթներ են նետված դաշտ, ու մենք այսպես լուրջ քննարկում ենք, լուրջ դեմքերով, հնարավոր եւ անհնար բոլոր ամբիոններից քննարկում ենք, որն է ավելի լավ։ Մենք հակադրում ենք իրար բաներ, որոնք գուցե թե մի ամբողջականություն են պարզապես։ Այո, դիալեկտիկ կապով սրանք կապված են իրար։ Դու չես կարող ազգային ինքնաճանաչողություն ունենալ, բայց լինել վատ քաղաքացի։ Մենք մեր մինչև եթերը, հա, խոսում ենք նաև այս քաղաքացիական կեցվածքի մասին, հա, որ մենք օրենքների հետ, այսպես ասած, գլուխ չունենք, մենք չենք ենթարկվող չենք, մենք չենք կարող օրինապահ լինել, օրինապաշտ լինել։ Ես բոլորովին այդ կարծիքը չունեմ մեր մասին։ Մենք վատ ազգային ինքնագիտակցում եւ ինքնաճանաչում ունենք, դրա համար ենք վատ քաղաքացի։ Հետեւաբար սրանք հակադրել իրար, ու պարզապես նպատակը չեմ հասկանում։ Դու չես, մենք այսպես շատ էթնոսներով ապրող կամ գոյակցող հասարակություն չենք, որ չփորձենք ակցենտավորել, շեշտադրել մեր ազգային ինքնությունն ու պատկանելությունը։ Իսկ բոլոր ազգերին ու մարդկության առասարակ թող ապրեն մեզ հետ, բայց միևնույն ժամանակ այն կենսատարածքում, որտեղ մենք ենք ծագումնաբանորեն եղել, ապրել, ունեցել մեր ազգային մանկությունը, պատանեկությունը, երիտասարդությունն ու հասունությունը, թերևս այնտեղ գոնե առարկայորեն պետք է շեշտվի հայկական գործոնը։ Առանց ստորադասելու մեզ այդ ապրող որևէ ազգի փոքրամասնության, որևէ ժողովրդի մշակութային լինելություն։ Այս դիտարկումները ինձ հիշեցրին, որ մենք առավոտյան ծրագրի շրջանակներում միշտ ասում ենք, մենք քննադատում ենք մեզ, մեր ազգը, չնայած մենք խոսում ենք այնպես, իբր մենք այդ ազգի ներկայացուցիչ չենք, բայց շատ հաճախ ասում եմ, երբ դուք չեք սիրում ձեր մշակույթը եւ այլն, չեք ճանաչում, որ ճանաչեք, իսկապես սիրելու շատ առիթներ կան, եւ գուցե ոչ միայն կսիրեք, այլ կդառնաք կրողը եւ գուցե տարածողը։ Ամենատարական հոգեբանության, հա, Այբուբենն էլ ուսումնասիրելիս միանգամից առաջին բանը գալիս է նա, որ դու պիտի ճանաչես ինքդ քեզ, որպեսզի գոնե հաշտ լինես այս աշխարհի հետ ու բոլոր այն երևույթների հետ, որ տեղի են ունենում, ու կարողանաս գտնել քո անելիքը ու քո ձևը, կերպը։ Ասպես սկսած էզոտերիկայից, եթե ինչ-որ մեկն ուսումնասիրում է վերջացրած հոգեբանությունից, գոնե ամենատարականն է ձևակերպումը կա, ճանաչիր ինքդ քեզ, բացահայտելու, որ հետո հասկանաս կամ որ հասկանաս, թե ինչի հնարավորություններ ունես դու որպես անհատ։ Հիմա երբ մենք խոսում ենք այն մասին, որ մենք չենք ճանաչում երևի թե մեր ազգային պատկանելության հիմքերը, խորքերը, գուցե լսելու մակարդակի է միայն մեր ճանաչողությունը, հա, այսինքն ուսումնասիրության մակարդակի չէ, այդ իսկ պատճառով շատ հեշտ է մեզ օտարել մեզնից, շատ հեշտ է օրինակ ասել, որ դա նորաձև չէ, հինն է, ի վերջո հերիք է, հնի մեջ մնակ, եւ մենք չենք կարողանում հիմնավոր արդարացումները գտնել բացատրելու, որ մշակույթի հինը որն է։ Մու շատ հաճախ, քանի որ նաև քաղաքացիները գրում են, որովհետև առավոտյան ծրագրի շրջանակներում էլ ենք փորձում անդրադառնալ մենք մեր բացթողումներին, գրում են, լավ, շատ հետաքրքիր հյուրեր ունեք, որոնք գալիս են գեղեցիկ ձևակերպումներով, ի վերջո ինչ եք առաջարկում։ Անընդհատ մարդը կարծում է, որ պետք է իրեն ինչ-որ բան առաջարկես, որ ինքը սկսի դա անել, կամ դու այնքան լինես երևի որպես հեղինակություն կամ հավատներ շնչես, որ դու առաջարկես մի բան, մի բանաձև երևի, չգիտեմ, որ ինքը քո հետևից գոնե գա, եթե տանող էլ չէ։ Ինչ որ առումով փորձում արդարացնել նրանց, լավ, եթե դու գնացող չես որպես անհատ, տանող չես, եթե գնացող ես, լավ, եկեք մենք ձեզ առաջարկենք իսկապես ֆունդամենտալ մի բանաձև, որի հետևից հանրությունը, ժողովուրդը,
մենք կգնանք, կգան, կհավատան դրան։ Հիմա թույլ տուր հարցնել, հա, այսքան մենք խոսեցինք, որ մենք չենք գնահատում, չենք ճանաչում, չենք պատկերացնում, այդ իսկ պատճառով էլ օտարվում ենք եւ այլն եւ այլն։ Ինչ ենք մենք առաջարկում այսօրվա, սկսած երիտասարդից վերջացած ավագ սերնդին, որը գուցե բաց է թողել ինչ որ ժամանակ իրեն ճանաչելու այդ պահը ու հիմա ավելի է հեռացել, ինչ ենք առաջարկում, ինչ անել, կա որևէ բանաձև։ Օրինակ, եթե ես Փյուրքում ապրող մարդ լինեի, կկարողանայի սրան մի արժեք կամ մի անշանակ պատասխան տալ, ինչ անել։ Ինձ համար շատ շատ պարզ ու շատ առարկայական եւ գործնական կլիներ ինչ անելը։ Հիմա մեր պարագայում, երբ որ հայրենիքի ու պետության սահմանից ներս ենք ապրում եւ ամեն րոպե, ամեն վայրկյան մեր մաշկի տակ զգում ենք նշածս անորոշությունը, անորոշության գալիք հետևանքները, այստեղ գործունեության համար, ինչ անելի, անելու գործունեության համար կա առնվազն 3, այսպես, տարանջատում, 3 մոտեցում, եթե կուզեք, կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ։ Բայց հիմա ես կվախենամ կարճաժամկետ որևէ լուծում առաջարկել, որովհետև դժվար թե դա լինի փափուկ ուժի կամ այսպես մշակութային ուժի ձեռամբ կամ նրա գործադրման հավանականությամբ։ Հիմա տեսեք, ինչ բան է խաղաղությունը, այս տեսակետից բերեք մոտենանք դրան, ընդհանրապես երևույթին։ Խաղաղությունը հենց այդ բնական մի վիճակն է, որի մեջ դու ինքդ ինքնուրույն պիտի շարժում նախաձեռնես, շարժվես դրա մեջ, զարգանաս դրա մեջ, ինչը կարելի ասել ծայրահեղորեն դժվար է խաղաղ անդոր պայմաններում, հանգստի ռեժիմը երբ որ միանում է, այդտեղ կենսունակությունը ապահովելը բավականին դժվար է։ Դրա համար են կյանքում կոնֆլիկտներն, աշխարհում կոնֆլիկտներն ու պատերազմները այսքան ակտուալ, այսքան շատ, այսքան բազմաբևեր, որ դու կարողանաս շարժվել, որ դու կարողանաս քո էգզիստենցիալ թեկուզ գոյաբանական, իսկ ավելի, այսպես, բարձր ու վեհ մշակութային առաքինությունները եւ քաղաքակրթական քո, այսպես, ձեռքբերումները կարողանաս այդ մրցապայքարում ի ցույց դնել եւ նաեւ հաղթանակած դուրս գալ։ Հիմա եթե մենք արեստականորեն գնում ենք խաղաղության ռեժիմին, ինչը ոչ մեկ մեզ չի տալու, հետևաբար մենք գնում ենք այն լեթարգիական քնին միտումնավոր, ամենատարբեր խոսույթներով, մեզ ամենատարբեր, այսպես, դոզա չափերով կկոնսերվացնեն մեր քնի մեջ, և մեզ կթվա, թե խաղաղությունը մի ֆանտաստիկ երանելի բան է, այնինչ այդպես չէ։ Ես Թշնամի երկրի մի ֆիլմ հիշեցի, որի համատուցուն էլի հայտնի տեսահոլովակում կար, որտեղ հենց լրիվ քո ասած այս մեջբերումները, լրիվ այդ ֆիլմի օրինակով կարելի է, որովհետև երևույթներին չի կարելի մի անկյունից միայն մոտենալ, մի ուղղությունից մոտենալ։ Շատ հրաշալի է հնչում խաղաղություն, շատ հրաշալի, շատ հումանիստական։ Մենք գիշատիչների հետ կնստենք խնջույքի, չի լինելու այդպիսի բան, ու չի լինելու հենց բնականոն կերպով չի լինելու, որովհետև երբ որ քեզ տալիս են տևական խաղաղության վիճակ, դու այնքան պիտի ուժեղ լինես դրա մեջ չոչնչանալու համար, դուք դեռ խաղության մեջ տեսակը կարողանաս պահել։ Ներիր, ես սիրուն գաղափարական ձևակերպումներից մեջ կարող է շատ պրոզայիկ հնչի այս օրինակը, որ բերում եմ, բայց շատ հաճախ, երբ ասում եմ, այն մարդիկ, ում կարող եմ ընկերական միջավայրում կամ հարևանական միջավայրում ասել, ասում եմ, այդ որ դուք ուզում եք ինչ անելու պատասխանը տեսանելի, հա, ինչ որ ձևակերպված տեսնել, ես ասում եմ, ամենա պրոզայիկ օրինակն եմ բերում։ Միայնակ տանը ֆիլմը, մարդը չէր գնում գրավելու, ինքը ընդամենը իր զեկվեց, որ իրեն, իր տանը վտանգ է սպառնում, եկել են իրեն գրավելու, հա, այդ մարդը հարցակվող չի, իր համար հանգիստ ապրում էր, բայց ֆանտաստիկ պաշտպանող, ինքը որոշեց, այո, ինքը որոշեց զինվել ի պաշտպանություն գոնե, այսինքն այդ ինչպես դու ձևակերպեցիր, ինչ որ բան անել, շարժվել, այսինքն ինքը կարող էր փախչել, չգիտեմ, թողնել, փրկել իրեն, ամեն բան կարելի էր անել, ամենադժվարը միայնակ այդ պատասխանատվությունը վերցնել, պաշտպանելու
ինքդ քեզ, եթե հարցակվող ես, ուրեմն գոնե թե բարի եղիր, ունեցիր են, չգիտեմ, արդեն նախորոք, հա, որովհետև դա մեկ օրում չի արվում, ի վերջո մարդը երկու օր պատրաստվեց իրեն մի օրում պաշտպանելու համար։ Հիմա այդ քո ասած ուզում ես խաղաղություն, դե հայտնի, հա, պատրաստվիր պատերազմի։ Մենք անընդհատ դա պատկերացնում ենք ինչ-որ զենքն առած, կանգնած, որը նաև էլի տարբերակ է։ Բայց ուրիշ քո ավելի սիրուն ձևակերպումով կարող ես դու խոսքը տուղել հեռուստադիտողին, այ ո՞նց գալ այդ խաղաղության։ Ինչ անել։ Մայրը որպես մայր, քաղաքացին, չգիտեմ, հիմա ում ուզում ես կարող ես օրինակ բերել, այ ինչպես գալ այդ խաղաղության։ Խաղաղությանը գալիս են ուժով։ Խաղաղությանը հասնում են, եթե կուզեք, ուժի ցուցադրմամբ։ Հիմա մեզ ուժի գնով պարտադրված է խաղաղություն։ Մենք կարող ենք նախահարցակ լինել մեր թշնամի երկրին, հա, մեզ թշնամի երկրին, որևէ երկրին։ Մենք կարող ենք, որտեղ ուժը տեսել ենք, ցավացել է, շատ է ցավացել։ Հետևաբար նա կարող է մեզ խաղաղություն պարտադրել, ընդ որում իր ուզած խաղաղությունը։ Մենք չպիտի պարզապես գնանք պարտվողի հոգեբանության հետևից։ Ճիշտ են ասում, 30 տարի առաջ իրենք էին, չէ՞, պարտված, բայց ինչ ենք մենք միայն այս դրվագները պատմության մեջ քննարկում։ Այսօրվա շատ հեգեմոն, հա, լոկոմոտիվ ազգեր, ու ժողովուրդներ, կուզեք պետություններ, լավ, հա, շատ ծանր, սարսափելի ծանր կապիտուլացիոն պարտություններ են իրենց ազգային եւ պետության պատմության ընթացքում կրել։ Բայց այսօր բերեք նայենք դրանց։ Քանի օրինակ բերենք, հա, ամենաերևի կարկառուն օրինակը, որ ես պահին կարող եմ այսպես մտաբերել, արևմտյան Եվրոպայի խոշորագույն, հա, պետություն Գերմանիան։ Ճապոնիան է, չգիտեմ, նույնը Ֆրանսիան է։ Ինչ է պատահել, ինչ է պատահել, սիրելիներ, պարտվել ենք, լավ, մեղավոր ենք դրա համար, այո, պատասխանատու ենք, այո, եւ առաջին մեղավորն ենք, եւ առաջին պատասխանատուն ենք, խնդիր չկա, վերցնենք այս գիտակցությունը, թաղենք մեր մեռելին, կոպիտ եմ ասում, բայց ընդհանուր պատմական իմաստով եմ ասում։ Չէ, միտքը ինձ շատ իմիջիալոց թափեցնող միտք ասացիր հաղորդման սկզբից, երկրորդ անգամ հիշեցիր, ես հասկացա, որ դա ինձ տանում է այդ միտքը տարբեր գիտակցությունների։ Մեր ողբը մի անգամ պիտի ազգովի ողբանք, հայտարարենք համազգային, կուզեք համամոլորակային, հա, որտեղ որ հայ կա։ Սուկ, այս սուկը սկանք ու անցնենք առաջ, գալիք հաղթանակների տեսիլքով, երազանքով, գործուն նպատակով, ինչպես որ կուզեք, բայց երբեք ոչինչ չանել ու անդադար սկալ, եւ սկալ Հանճարեղ Թումանյանին անդադար հիշում ենք, որտեղ բոլոր մարզերում մեր կյանքի կա, եւ նոր կիկոսներ ծնել մեր գլխի մեջ, նոր զոհաբերվողներ ծնել մեր գլխի մեջ, ծնել, հետո առարկայացնել, հա, իրական կյանքում, հա, սիմվոլիկ աշխարից բերել, հա, բան, առարկայական աշխարհ, ռացիոնալ աշխարհ, հետո դարձել զոհել, բոլորը թաթախել դրա մեջ ու դրա մեջ պահել, այո, ու նորից լացել, անդադար, մենք դարձել ենք սուկը փոխանցող, սերնդեսերունդ սուկը փոխանցող ճակատագիր ենք կերտել մենք սուկի, մենք մեր գենետիկայի մեջ երևի մի ֆորմուլա ենք դրել, որ անդադար պիտի սկա, այս սերունդը պիտի սկա, գալիք սերունդը պիտի ժառանգի է սուկ, որովհետև կոնցեպտուալ համակարգային բան չենք ուզում փոխել մեր մտածողության մեջ։ Տեսեք, տարական բան եմ ասում, խաղաղությանը նայել մի քիչ այլ բանից, ուղղությունից, այլ դիրքից, այլ բարձրությունից, այլ անկյան տակ, ու կհասկանանք, որ բացարձակ պետք չի անգամ կենացների մակարդակում մեզ անդադար խաղաղություն մաղթել։ Սա գուցե մահից 5 պակասն է այս խաղաղությունը, եւ վերջապես լիակատար խաղաղություն լինում է այնտեղ, անդրաշխարում,
Ենտեղ կհասցնենք մենք, թե անհատի մակարդակով, թե ազգի խաղաղորեն, ննջելու հավերժորեն։ Ուի, վերջո կենացներ խմելու փոխարեն ու պարզապես գործ անել։ Թե չէ մենք ընդամենը բարերի մակարդակում սիրում ենք, կենացների մակարդակում գովում մեր երկիրը։ Եվ ի լրում են միջնաժամկետ և երկարաժամկետ, այսպես իմ իմացածին, թե ինչ պիտի անել, իհարկե բացառապես վերականգնել մշակութային սյունը, որի վրա հառնում է ազգը որպես հոգևոր լինելություն, հոգևոր ներկայություն, դրա մշակույթի բաղադրիչ մասն եմ ես համարում կրթությունը, չեմ ուզում տարանջատել մշակույթից, և նաև կարճաժամկետ պլանում, կարճաժամկետ օրակարգում մեզ ձևավորել, դիրքավորել նաև ֆիզիկական, հա, բիրտ ուժին համարժեք պատասխանը տալու տրամաբանությամբ և նաև դառնանք ազգային գործոն այս իմաստով, որ կարողանանք շատ-շատ արագ մոբիլիզացվել, երբ որ մեզ ուժով խաղաղություն պարտադրեն մեկ անգամ էլ։ Այլապես երևի թե մեր մասին էլ կհիշեն թանգարաններում, ցավոք սրտի, քանի մենք դեռ ունենք այն հենման կետը, որը մեր հայրենիքի մնացած այս հատվածն է ու փոքր չէ այստեղ ապրող մարդկանց համար, որպես ինքնակազմակերպվեն, մենք քանի դեռ ունենք պետություն, մենք քանի դեռ ունենք մեր հասարակության տարբեր շերտերում դրա վառ գիտակցումը, հետևաբար պետք է համատեղել ու համախմբել մեր ազգային տեսիլն ու երազանքը։ Հենց այս խոսքով էլ արի ավարտենք, որովհետև ես կուզեմ, որ այդ բանաձևը, որ սպասում են կամ են, չգիտեմ, առաջարկը կամ խորհուրդը, թող որ սա լինի նաև որպես խորհուրդ։ Շնորհակալ եմ քեզ, որ իմ հյուրն էիր, շատ հետաքրքիր ու մտածելու տեղիք տվող զրույցի համար, վստահ եմ, որ ոչ միայն ինձ տրվեց հնարավորություն մտածելու, այլ նաև մեր հանրության, ով կհետևի մեր զրույցին։ Շնորհակալ եմ։ Մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, տեսություն։